Հաղթանակազ նախաձեռնության մասնակիցները Ստեփանակերտ են հասել Պաշտպանության բանակի զորամասերից մեկում կայացած համերգից անմիջապես հետո։ Արցախցի երիտասարդների և հայաստանյան բուհերի ուսանողների համատեղ շուրջ պարը ազգային միասնականությունն է խորհրդանշում։ Ստեփանակերտի սրտում Հայաստանի դրոշի բացահայտումը, Արցախում էլ փորձեցինք ֆիքսել միասնական հայրենիքի գաղափարը։ Նախաձեռնությունը նաև ճանաչողական է զորամասերից բացի, երիտասարդները Արցախի պատմաճարտարապետական կոթողներն այցելել հանդիպել ճանաչված գործիչների հետ։ Ունենք հանդիպումներ Արցախի հերոսների հետ, ազատամարտիկների հետ, վաղ ունենք հանդիպում նաև Արցախի թեմի առաջնորդի Սրբազան Պարքև Սրբազանի հետ։ Շարունակությունը համերգային շրջագայությունը կլինի Հայաստանի Հանրապետությունում Արցախի ձայների մասնակցությամբ համերգներ են նախատեսում նաև Կապանում, Եղեգնաձորում, գիտաժողովի ձևաչափով հանդիպումները կշարունակվեն Երևանում։ Երևանում ունենք նոյեմբերի 14-ին և 15-ին խաղաղ պատերազմ խորագիրը կրող աշխատաժողովը և նոյեմբերի 17-ին ունենք հաղթանակած նախաձեռնության համաժողովը։ Նոյեմբերի 17-ի երեկոյան արդեն Երևանում իրականացնենք կրկին Արցախի ձայների մասնակցությամբ համերգային ծրագիր։ Հաղթանակածը միջոցառումների շարք է ունենալու նոյեմբերի 17-ից հետո ևս նախաձեռնության ներկայացուցիչները խոստանում են նոր անակնկալներ։ Նորեր Հովսեփյան, Հովիկ Առաքելյան, օր։